Паризоне шарунакуме ашхатаел артакарк режимов барев дзес. Артен 28-ор Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտության գոտում իրավիճակը չի հանդարտվում. Դժտամին շարունակվում է հավատարի մնալ իր որդեգրած քաղաքականությանը և կոպտորեն խախտել բոլոր միջազգային նորմերը, հարվածելով այդ թվում խաղաղ բնակավայրերին. Գրադիև Սմերչի կայանքներից հրթիռակոծվել է Մարտունի քաղաքը և նույն շրջանի թաղավարտ համայնքը. Օրվա երկրորդ կեսին հերթական անգամ ռազմական ավիացիայի կիրառմամբ ռմբակոծվել է Մարտակերտ քաղաքը. Մարդկային կորուստներ չկան, ավերածությունները ճշտվում են. Երբ Թեշտամին առաջնագծում ջաղջախվում է, ճարահատյալ թիկունքն է թիրախավորում խաղաղ բնակչությանը։ Սրանում երեք էլ համոզվեցինք ուշգիշերին, երբ հայտարարվեց, որ հարավային ուղությամբ հայկական ուժերի հաջող գործողության արդյունքում ոչնչացվել է հակառակորդի հատուկ նշանակության խոշոր ստորաբաժանում, շարքից հանվել զրահատ տեխնիկա, մի քանիսն էլ արգրավվել, հետն էլ ադրբեջանական զինուժի զինծառայող գերեվարվել, դարձյալ հակառակորդի նշանառության տակ հայտնվեցին Արցախի բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Այս կադրերը հենց այդ մասին են վկայում։ Հրթիռակոծության հետևանքով այրվել է ավտոմեքենա, ավերվել են հարակից տնտեսական նշանակության շենքշինություններն ու խանութները, վնասվել է նաև թաղամասը սնուցող գազատարը։ Ուշագրավ է այն փաստը, որ Ստեփանակերտի ուղղությամբ հրթիռային հարվածներն իրականացվել են Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոյի և Հայաստանի Հանրապետության ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտում հրադադար հաստատելու նպատակով Վաշինգտոնում կայացած առանձին հանդիպումների ավարտից անմիջապես հետո։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարության համաձայն հարվածի ժամի և վայրի ընտրությունը կասկած չի թողնում, որ Ադրբեջանը բացահայտ և ցուցադրաբար սաբոտաժի է ենթարկում միջազգային միջնորդների ջանքերը ուղված Արցախի Հանրապետության դեմ ագրեսիայի դադարեցմանը։ Թուրքիայի ռազմաքաղաքական աջակցությունը լիովին վայելող Ադրբեջանի այս հետևողական և նպատակաուղված գործողությունները վկայում են, որ պատերազմն Ադրբեջանի իշխանությունների գիտակցված ընտրությունն է։ Հենց այս փաստն է, որ թույլ չի տալիս ԵԱՀԿ Մինսկի խմբի ամանախագահ երկրներին և ընդհանուր առմամբ միջազգային հանրությանը առաջընթացի հասնել ռազմական գործողությունները դադարեցնելու և խաղաղ կարգավորման գործընթացը վերսկսելու փորձերում։ Կրակը դադարեցնելու բանավոր սինխոստումների վերաբերյալ բազմաթիվ հայտարարությունների և միաժամանակ զինված ագրեսիան շարունակելու Ադրբեջանի ստեղծած արատավոր շրջանը կարող է ճեղքվել Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչմամբ և Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառմամբ, այդ թվում անհատական բնույթի այդ երկրների բարձրագույն ղեկավարության դեմ։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի վերլուծության համաձայն Ադրբեջանը կիրառել է պոլոնես տիպի հրթիռներ և թիրախավորել բացառապես քաղաքացիական օբյեկտներ, ներառյալ բնակելի հատվածներ, ենթակառուցվածքային միավորներ և արտադրական նշանակության օբյեկտներ։ Այսպիսի գործողությունների հետևանքով առայսօր Արցախում արձանագրվել է առնվազն 37 քաղաքացիական զոհ և առնվազն 118 քաղաքացիական վիրավոր։ Քաղաքացիներից մեկը 3 գիշերն է վիրավորվել Ավետարանոց գյուղում ադրբեջանական հրթիռակոծ հետևանքով։ Նախնական տվյալներով ընդհանուր առմամբ մոտ 10,500 մասնավոր սեփականություն, բնակարան, տուն, խանութ և այլն վնասվել է կամ ամբողջությամբ ոչնչացվել։ Ոչնչացվել է կամ վնասվել նաև 1,500-ից ավելի ենթակառուցվածքային միավոր, նաև հանրային ու արտադրական օբյեկտներ և 1,100-ից ավելի շարժական գույք։ Քանի դեռ պատերազմը շարունակվում է, վերջնական չեն նաև քաղաքացիական զոհերի և վիրավորների թվերը։ Կան նաև անհայտ կորած քաղաքացիներ, Արտակ Բեգլարյանն այս մասին խոսում է, ընդգծելով նաև թշնամու գործելավոճը ու հադրութում հայ գերիներին գնդակահարելու փաստերը։ Կրկին վտանգը բավականին մեծ է, որ այդ քաղաքացիական անձինք զոհվել են, նույնիսկ ենթարկվել են խոշտանգումների կամ մի շարք այլ ռազմական անձնագործությունների։
Ինչպես նախկինում, հիմա էլ փորձում են թիրախավորել կենսական նշանակության ճանապարհներն ու այլ ենթակառուցվածքներ, որպեսզի խորացնեն հումանիտար ճգնաժամը։ Այն որ Ադրբեջանը թքած ունի միջազգային բոլոր նորմերի վրա, փաստում է նաև նրանց իսկ կողմից հրապարակվող լուսանկարներն ու տեսանյութերը։ Դիակների ու ռազմագերիների հանդեպ ամարտկային վերաբերմունքի դեպքեր եւ գլխապման դեպքեր եւ նաեւ ռազմագերիներին հանրային հետաքրքրասիրության առարկա դարձնելու դեպքեր, ինչպես նաեւ ակնհայտ է երեք ու նախորդ օրը հրապարակված մի շարք տեսանյութերից, որ նրանք ռազմագերիների հանդեպ կիրառում են ճշմարիտ միջոցներ, բարձր հավանականությամբ եւ ֆիզիկական եւ հոգեբանական, որպեսզի նրանց օգտագործեն ադրբեջանական քարոշչական թեզերը ներկայացնելու համատեքստում, ինչը միանշանակ անընդունելի է խստագույնս եւ կրկին խախտում է Ժնևյան կոնվենցիաների դրույթները, միջազգային մարդասիրական իրավունքի դրույթները։ Այսպիսի թշնամուն ուղված մեր պատասխաններն էլ չեն ուշանում։ Երեկ մայրաքաղաք Ստեփանակերտի հրթիռակոծությանը հետևեց Արցախի նախագահի մամուլի խոսնակի հայտարարությունը։ Վահրամ Պողոսյանը խոստացավ, հարվածն անպատասխան չի մնա։ Պաշտպանության բանակը շատ շուտով պատասխան հարվածը կհասցնի, մենք արդեն վաղուց զգուշացրել ենք, ներում չի լինելու։ Պաշտպանության բանակը չի ներում առհասարակ հակառակորդի ցանկացած հարձակողական գործողություն, շարունակում է ոչնչացնել թշնամու կենդանի ուժն ու ամրակառույցները։ Այս կադրերը պաշտպանության բանակ Նարավոտյան հրապարակեց ու նաև հայտնեց գիշերվա ընթացքում Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում պահպանվել է հարաբերական կայուն լարված իրադրություն։ Առանձին հատվածներում շարունակվել են հրետանային մենամարտերն ու փոխհրաձգությունները։ Ներկայումս տեղային նշանակության մարտեր են ընթանում ճակատային գծի բոլոր ուղություններում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հաջողությամբ կանխում են հակառակորդի արցակողական գործողությունները, վերահսկողության ներքո պահելով օպերատիվ մարտավարական իրադրությունը։ Այս տեղեկություններին զուգահեռ ամեն օր շարունակվում են նոր անունների հայտ գալ, նրանց մերօրյա հերոսներ են կոչում։ Հենց նրանց շնորհիվ է, որ Արցախը կարողանում է դիմագրավել ու պատշաճ հակահարված տալ թուրք-ադրբեջանա-վարձկան հակառակորդին։ Ծանոթացեք, նրանք հազարավորներից մի քանիսն են։ Հմուտ ու կազմակերպված գործողությունների ճշգրիտ հաշվարկների շնորհիվ փոխգնդապետ Ալեքսեյ Կամոյի Դավթյանը կարողացել է մեծաթիվ կորուստներ պատճառել թշնամական ուժերին և հրետանու հասցեական կրակով նպաստել վերջինիս առաջխաղացման փորձերը կանխելուն։ Ներկայացված է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Մարտական անչափ-բարդ իրավիճակում թշնամական մեկական տանկ խոցելու համար արիության համար մեդալներով կպարգևատրվեն կրտսեր սերժանտ Ռոման Վոլոդիայի Հակոբջանյանը, սերժանտ Հենրիկ Դավիթի Թորոսյանը, ավագ լեյտենանտ կարեմ Վիտալի Սահակյանը։ Նույն կարգի խրախուսանքի են ներկայացվել նաև շարքայիններ Զոհրաբ Սպարտակի Հովանիսյանն ու Էդգար Արտեմի Մամիկոնյանը։ Կրտսեր սերժանտ Արման Գնելի Պարավյանը ներդաշնակ ու համարձակ գործողությունների շնորհիվ թշնամու տանկը շարքից հանելու համար, հրետանու մարտկոց ու կայանքներ խոցելու համար էլ մայոր Արտակ Յուրիի Դադամյանը, կապիտան Զորի Արմիկի Բադունցը, ավագ լեյտենանտ Սասուն Դավիթի Ասրյանը, կապիտան Գևորգ Սերգեյ Պողոսյանը, կապիտան Կամոս Լավիկի Պետրոսյանն ու ավագ լեյտենանտ Գասպար Ռազմիկի Օհանյանը կպարգևատրվեն մարտական ծառայություն մեդալներով։ Տղաները շարունակում են նշաձողային նոր բարձունքներ սահմանել մարտական ամենաբարդ իրավիճակներում և օր օրի հարստացնել մեր հերոսամարտի տարեգրության էջերը։ Նորօրյա հերոսներն են, որ շատ անգամ խոցում են անգամ անխոցելին, դուրս գալիս բարդ իրավիճակներից ու որոշում արճակատման ելքը։ Հենց նրանց նման տղերքն են, որ նաև ՏՕՍ 1A ծանր հրանետային երկու համակարգ են խոցել։ Սա էլ տեսագրությունը։ ՏՕՍ-ը խփեցինք ՏՕՍ-ը, այս այլ մեր դիվիզիոնը խփեց նայլա ՏՕՍ-ը այլ ու տալում։ Այս է ՏՕՍ-ը։ Ուֆ։
Марти Даштом айсписи ոչնչացումները անհաշվելի են, հակառակորդին պարտադրված խոցելուց մերոնք նաև մարդասիրության մասին չեն մոռանում, թեպետ հակառակորդին անծանոթ է այդ բարեությունը։ Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյան արդեն կեսօրից հետո հայտարարեց, որ երեք հարավային ուղությամբ հակառակորդի հարձակումը հետ մղելիս գերեվարված ադրբեջանցի զինծառայողի վիրահատությունը բարեհաջող է անցել։ Նա այժմ գտնվում է բժիշկների վերահսկողության տակ, վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Այսպիսի լուրերի կողքին Շուշան Ստեփանյանը շատ անգամ ստիպված նաև հապատեղեկատվությունն է հերքում։ Այս անգամ էլ հայտնեց, որ հայկական ինքնաթիռի ոչնչացման մասին հաղորդագրությունը բացարձակ սուտ է։ Այդ սուտ տեղեկությունները անտեսելով ու անգամ ուշադրություն չդարձնելով մերոնք Մարտի Դաշտում իրական ու նվիրված կռիվ են տալիս։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը երեկ այցելել է այդպիսի տղերքի, ովքեր հարավային ուղությամբ հակառակորդի հատուկ նշանակության ստորաբաժանման և մեծաթիվ տեխնիկայի ոչնչացման գործողության ժամանակ վիրավորվել են, իսկ Արցախի Հանրապետության նախագահը աշխարհազորի մարտիկներին է հանդիպել։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեր երկրի անվտանգության համակարգի պատասխանատուների մասնակցությամբ հերթական հանդիպումն եմ ունեցել աշխարհազորի մարտիկների հետ։ Հայրենիքի պաշտպանների հետ զրույցը ծավալվել է ստեղծված իրավիճակի զարգացումների և դրանց հակազդելու մեր անելիքների շուրջ։ Անցած մոտ մեկ ամսվա ընթացքում թշնամու մարտավարությունը գերազանց սերտաց մեր տղաների արհեստավարժությունն ու գիտելիքները միայն ոգևորություն և վստահություն են ներշնչել։ Նրանք քաջգիտակցում են և հայրենիքի պաշտպանության կարևորությունը և դրա զողողության գինը։ Հայոց բանակի հաղթական համազգեստը պարզվում է նենք թշնամին սկսել է օգտագործել մերոնց մոլորեցնելու նպատակով։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը տեղեկացնում է, որ արդեն մի քանի ուղություններից ու զինծառայողներից տեղեկություններ են ստացել, որ ադրբեջանական զինված ուժերը պարբերաբար հարձակման փորձեր են կատարում նաև հայկական զինված ուժերի համազգեստներով։ Ինչ նպատակ է դա հետապնդում։ Նախ ադրբեջանական կողմը հավանաբար նպատակ ունի շփոթեցնել հայ զինծառայողներին և դրա հաշվին հաջողությունների հասնել։ Երկրորդ նպատակ ունեն մի կողմից արհեստականորեն նվազեցնել ու թաքցնել իրենց զոհերը, իսկ մյուս կողմից դիակների փոխանակման ժամանակ փորձել դրանք ներկայացնել որպես հայկական զոհեր։ Ըստ ականատես զինծառայողներից մեկի, օրինակ մոտ երկու շաբաթ առաջ, Մատաղիսի ուղությամբ այդպիսի մի հարձակման փորձի ժամանակ ադրբեջանական կողմը թողել է շուրջ 40 դիակ հայկական համազգեստով և հետ շպրտվել։ Հաշվի առնելով տարբեր ուղություններում ու ժամանակահատվածներում արձանագրված այդ գործելաոճը, չի բացառվում, որ նման զոհերի քանակը նշանակալիորեն մեծ կլինի։ Ավելին, հավանական է, որ նրանց մի մասը վարձկանը աբեկիչներ լինեն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վարձկանների դիակների հետևից դժվար թե եկողներ լինեն։ Ամեն դեպքում համոզված եմ, որ երբ դիակների փոխանակման ժամանակը գա, հնարավոր է լինելու պրոֆեսիոնալ մեթոդաբանությամբ ապացուցել այդ դիակների ծագումնաբանությունը։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Պաշտպանության բանակը հրապարակել է հայրենիքի պաշտպանության համար մղվող մարտերում նահատակված ևս 36 զինծառայողի անուն, այսպիսով սեպտեմբերի 27-ից մինչ օրս հայկական զինուժի կորուստների թիվը հասավ 963-ի։
Մենք ևս մեր ցավակցությունն ու զորակցությունն ենք հայտնում զոհերի հարազատներին։ Մարտերն Արցախյան ռազմաճակատում շարունակվում են, իսկ այսօր հրապարակված պաշտոնական տվյալներով վերջին տվյալները, որոնք ամփոփվել են, ըստ այդմ 11 ATS, 2 TOS, 12 զրահատեխնիկա ոչնչացվել և 75 զինծառայող է մահացել ադրբեջանցիներից։ Այսպիսով այսօրվա դրությամբ հակառակորդի կորուստները կազմում են 217 ATS, 16 ուղղաթիռ, 24 ինքնաթիռ, 600 միավոր զրահատեխնիկա, 6 TOS, 6614 զինծառայող։ Մեր մոսկովյան թղթակից Վահե Ավանեսյանը զրուցել է Մոսկվա վերադարձած War Gonzo-ն ախագծի հեղինակ ռուս ռազմական լրագրող Սեմյոն Պեգովի հետ, որը վերջին 3 շաբաթների ընթացքում Արցախում էր եւ ակտիվորեն լուսաբանում էր Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Սյոմա, ասում են, դուք եկաք Ղարաբաղ որպես անկախ լրագրող, բայց գնացիք որպես հայ։ Ինչ տեսակ այնտեղ, որը ստիպեց չթաքցնել ձեր ունեցած համակրանքը։ Ամեն դեպքում ես հայ չեմ, ես Սմոլենսկի վիկինգ եմ, եւ ինչպես կայ այդպես էլ մնացել եմ։ Ես Արցախում առաջին անգամ չէի, ես այնտեղ եղա 1.5 տարի առաջ եւ իհարկե սիրահարվեցի այդ տարածքի վրա։ Նրա համար չէ, որ այնտեղ ռազմական գործողություններ էին գնում կամ չէին գնում, այլ նրա համար, որ ինձ միշտ հետաքրքրել են չճանաչված երկրները։ Ես սիրահարվեցի բոլոր այն գեղեցիկ բաներին, որ կա այնտեղ, սիրահարվեցի այդ տարածքի պատմությանը։ Նաև ուսումնասիրելով Ղարաբաղի առաջին պատերազմը տպավորվել եմ այդ մարդկանց հերոսությամբ, ովքեր հաղթեցին այդ պատերազմում։ Միայն Շուշիի գրավման փաստը արդեն մեծ արժեք է։ Ես գնացել այդ ամենը տեսել եմ, թե ինչ ժայռերով են բարձրացել Ղարաբաղցի տղաները, որպիսի գլավեն այդ քաղաքը, որտեղից գնդակոծվում էր Ստեփանակերտը։ Բնական է, որ այս տարածքի պատմությանը չէի կարող անտարբեր լինել։ Չեմ կարող ասել, որ իմ գաղափարական մոտեցումները փոխվեցին, երբ ես հայտնվեցի ռազմական գործողությունների ակտիվ փուլում։ Ես շատ լավ գիտեմ, թե ում կողմն է ճշմարտությունը։ Քաղաքական գործիչ կամ հատուկ փորձագետ լինել պետք չէ հասկանալու համար, թե այս հողը իրականում ումն է, ով է ավելի շատ արյուն թափել այս հողի համար և ով է ամենաշատը ուժ ծախսել, որպեսզի այս հողը մնա անկախ, այլ ոչ ինչ-որ տարածք Ադրբեջանի կամ Թուրքիայի կազմում։ Իհարկե իմ դիրքորոշումը չի փոխվել։ Լինում ես առաջնագծում տղաների հետ, նրանց հետ թե ես խմում հայտնվում ես նաև գնդակոծումների տակ, և իհարկե ոչինչ այնքան չի մտերմացնում, ինչքան Սմերչի կամ Գրադի կրակոցների տակ միասին մնալը։ Իմ համակրանքը նաև կապված է առանձին մարդկանց հետ, խաղաղ բնակիչների հետ, ովքեր չնայած այն սարսափին, որը տեղի է ունենում Ստեփանակերտում, չնայած հսկայական վտանգին, չեն գնացել Ստեփանակերտից, նրանք շարունակում են ապրել այնտեղ, նկուղներում, ապաստարաններում, և չեն գնում։ Ես կարծում եմ, Ստեփանակերտը ամենավտանգավոր տեղն է այս պատերազմում։ Ինչքան մոտ է առաջնագծին, այնքան անվտանգ է, որովհետև այնտեղ թաքստոցներ կան, պատսպարվելու տեղեր կան, հետո դու որոշակիորեն գիտես, թե որ կողմ միջևտանգը, որտեղից կարող է գնդակը կամ արկը հայտնվել։ Իսկ քաղաքում դա անկանխատեսելի է, եւ ես խոնարհվում եմ այն մարդկանց առջեւ, ովքեր չեն լքում քաղաքը։ Նրանք հիմնականում ծերեր ու կանայք են, որովհետեւ տղամարդիկ առաջնագծում են, եւ երբ հարցնում ես, թե ինչու չեք գնում, պատասխանում են. ինչպես մենք կարող ենք գնալ, եթե այնտեղ մեր ամուսիններն են, մեր տղաներն են, մեր հայրերն են, եւ նրանք պետք է զգան, որ մենք իրենց թիկունքում կանգնած ենք։ Իմ համակրանքը առաջին հերթին հենց այդ մարդկանց հետ է կապված։ Դուք ռազմական թղթակից եք եւ շատ լավ գիտեք, թե ինչ գործողություններ են արգելվում պատերազմի ժամանակ, ինչ գործողություններ են, որ թույլատրվում են։ Դուք հիշատակեցիք Սմերչն ու Գրադը, որոնց միջոցով գնդակոծվում են խաղաղ բնակավայրերը։ Դուք շատ պատերազմական գոտիներում եք եղել եւ կարող եք ասել, թե ինչքանով է տարածված այս երևույթը։ Միջազգային կանոնները, թե ինչ է արգելվում, ինչ չի արգելվում, պետք է անկեղծ ասեմ, որ շատ վաղուց է, որ չեն գործում։ Ես Սիրիայում եմ եղել, Դոնբասում եմ, եւ այնինչ տեղի էր ունենում այնտեղ, նույնպես խախտում էր միջազգային կոնվենցիաների։ Սիրիան դանում էին նահաբեկիչները, իսկ Դոնբասում Ուկրաինայի զինված ուժերը խաղաղ բնակչության վրա կասետային ռումբեր նետելով, ֆոսֆորային
բենզինամթերք օգտագործելով։ Այստեղ մասշտաբները մի քիչ այլ են։ Դոնբասում էլ էին սմերչ օգտագործում, բայց ոչ ամեն օր։ Այստեղ դա անընդ մեջ է արվում, մեթոդաբար։ Պատկերացրեք, ռեակտիվ արկ է գալիս, որի տրամագիծը 240 մմ է։ Նրանից դուրս է թռչում մոտ 200 նռնակ, օդի մեջ դրան կանկանում պայթվում են ճայթրուկների նման, բայց քանի որ այդ զենքերը շատ ժամանակակից չեն, ես ինչքան հասկանում եմ, Ադրբեջանը դրանք գնում է նաև Ուկրաինայից, ապա այդ նռնակների մի մասը չի պայթվում, հետո կարող է ժամեր անց պայթվել ինչ-որ տեղանքում։ Մի խոսքով, քայլում ես քաղաքով, ոնց որ ականապատ դաշտով քայլես։ Ամեն դեպքում այս ամենը Ադրբեջանը անում է մեթոդաբար և հետևողականորեն, գրեթե ամեն օր, չնայած զինադադարի մասին պայմանավորվածությանը, որը զինադադար է ընդամենը ճակերտների մեջ։ Ռուսական քաղաքական շրջանակներում անընդհատ վիճում են, թե Սիրիայից, Պակիստանից ու այլ երկրներից բերված ահաբեկիչներն այնտեղ կան, թե չկան։ Դուք դեռ մինչև պատերազմ սկսվելը, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 25-ին նշում եք, որ ահաբեկիչներ են բերվում։ Այս հարցի հետ կապված դուք ունեք ինչ-որ կասկածներ։ Չէ, կասկածներ չկան, լրագրողը երեք աղբյուր ունի, այն տեղեկությունը, որ ես հրապարակել եմ, իհարկե ճշտել եմ և բոլոր աղբյուրները եղել են պաշտոնական, բայց անանուն։ Իսկ երբ Ռուսաստանի Դաշնության ներքին հետախուզական ծառայության տնօրեն Նարիշկինն է այդ մասին խոսում, երբ մեր երկրի նախագահն է խոսում, ապա այլ ինչ հավաստիացումներ են պետք։ Իհարկե ռազմիդաշտում առաջնագծում հաստատել էթնիկական պատկանելության փաստը այնքան էլ հեշտ չէ։ Օրինակ, եթե մենք դիտարկենք թուրքմաններին, ապա նրանք արտաքնապես նման են թե ադրբեջանցիներին, թե թուրքերին։ Ինչ վերաբերում է փաստաթղթերին, ապա միամտություն կլիներ մտածել, որ նրանք իրենց հետ կունենան, ասենք, սիրական անձնագրեր կամ թուրքական փաստաթղթեր, բայց այսպիսի մի բան ասեմ։ Տղաները ինձ պատմեցին, թե ինչպես է հակառակորդը փորձել գրավել բարձունքներից մեկը։ Իհարկե դա նրանց չի հաջողվել։ Մարտից հետո, երբ Արցախի բանակի զինվորները ստուգել են հակառակորդի զոհված զինծառայողների փաստաթղթերը, նկատել են, որ բոլոր փաստաթղթերը դրված են եղել 1-2 ամիս առաջ, ինչն էլ որոշակի ենթադրությունների հիմք է տալիս։ Սխեման հիբրիդային պատերազմների համար շատ պարզ է։ Տարածք, որտեղ ռազմական գործողություններ են սկսվելու, գալիս է մարդկանց որոշակի խումբ։ Նրանք ստանում են կեղծ փաստաթղթեր, բայց կարող ենք ասել նաև իրական փաստաթղթեր, որովհետև եթե Ադրբեջանը նրանցով հետաքրքրված է, ապա պետական մակարդակով կպատրաստվեն իրական փաստաթղթեր, բայց չեն հաշվի առել, որ այդ բոլոր փաստաթղթերը տրվել են ընդամենը 1 ամսվա ընթացքում։ Համընկնումը մեղմ ասած տարօրինակ է։ Տեսեք, տարբեր տարիքի զինծառայողներ գնում են ինչ-որ գործողության, հետո պարզվում է, որ նրանց բոլորի անձնագրերը դրված են նույն ժամանակահատվածում։ Ամեն դեպքում, սա է սխեման, այն պարզ է ու աշխատող, և այս իմաստով ես ոչ մի բանից չեմ զարմանում։ Ну, в общем, схема как бы рабочая, она очевидная, она прозрачная. И в этом смысле я ничего не удивляюсь. По вашему какие? Ձեր կարծիքով ահաբեկիչների միջոցով ինչ խնդիր է լուծում Ադրբեջանը? Ну, Ադրբեջան решает прежде всего, конечно, штурмовые задачи, пытается решать, потому Առաջին հերթին գրոհային գործողությունների ժամանակ է օգտագործում վարձկաններին։ Կարող ենք ասել, որ Ադրբեջանի գրոհային ներուժը նրանց հատուկ նշանակության ստորաբաժանումներն են կազմում։ Նրանց այսպես կոչված յաշման, որի գրեթե 50% ոչնչացվել է այս ամառ Տավուշյան գործողությունների ժամանակ, այնպես որ սեփական գրոհայիններ շատ չունեն։ Մի հանգամանք էլ կա, ներգրավելով վարձկաններին գրոհային գործողություններում, ինչ որ իմաստով նրանք խնայում են սեփական զինվորներին։ Իհարկե միշտ չէ, որ դա հաջողվում է, բայց ամեն դեպքում ինչու սեփական երիտասարդներին թաղել, եթե կարելի է ոչ մեծ վճարների դիմաց գրոհների ուղարկել վարձկանների։ Ռազմավարությունը պարզ է, բայց մոտիվացիայի հարց կա։ Մարդ, ով կռվում է իր տան, իր հողերի, իր հայրենիքի համար, ու մարդը, ով կռվում է փողի դիմաց, դրանք երկու տարբեր մարտիկներ են։ Բայց այսպիսի վտանգ կա, եթե ադրբեջանցիներին դժվար է մոտիվացնել Արցախում պատերազմելու համար, ապա այս ահաբեկիչներին կարելի է կրոնական ու պսևդոկրոնական գործոնով մոտիվացնել, կոչեր անել, թե
է գրվում են, ինչպես մեզ են նրանք անվանում, դիավուրների, անհավատների դեմ։ Ես կարծում եմ, որ Շուշիի տաճարի հրետակոծությունները հենց այս կատեգորիայի մարդկանց մոտիվացնելու համար էին, որպեսզի նրանց ցույց տային, որ այս պատերազմը ոչ թե քաղաքական, այլ կրոնական։ Այս ամենը իհարկե իրականության հետ կապ չունի, որովհետև իսկական կրոնի, իսկական իսլամի հետ, որին ես հարգանքով եմ վերաբերվում, այս հաղաբեկչական խմբավորումները որևէ առնչություն չունեն։ Ուզում եմ Ալիևին, Էրդողանին, ադրբեջանցիներին, ովքեր հաղաբեկիչներին այս պատերազմում որպես գործիք են օգտագործում, ասել, որ լավ է, եթե դուք ունեք լավ մարտական շուն, որը պաշտպանում է ձեզ, կամ հարկ եղած դեպքում կարող է հարձակվել, այսպես ասենք, հակառակորդի վրա, բայց եթե այդ շունը դիակ ու լեշ կերավ և վարակվեց կատաղությամբ, ապա նրա համար միևնույն կլինի, ում վրա հարձակվել, հակառակորդի թե տիրոջ։ Մենք գիտենք, որ պատմության ընթացքում այդպիսի դեպքեր եղել են։ Մի տարօրինակ բանի մասին էլ խոսենք, որը ոչ մի տրամաբանության չի ենթարկվում։ Ադրբեջանը չի շտապում մարտադաշտից հավաքել իր դիակները և դրանք այդպես էլ մնում են։ Ես չեմ կարող դա 100%-ով հավաստել, քանի որ այդքան շատ չեմ եղել այնպիսի տեղերում, որտեղ կան դիակներ, բայց ես հասկանում եմ, որ այդ իրավիճակը կա։ Եթե չեմ սխալվում, նրանք բացահայտ հայտարարեցին, որ չեն պատրաստվում իրենց դիակները հավաքել, երբ պայմանավորվեցին հումանիտար զինադադար հաստատելու մասին։ Այո, նրանք ասացին, որ պատրաստ են հանձնել ձեր դիերը միակողմանի կարգով։ Դա հասկանալի է, հավանաբար, սա ինչ-որ քաղաքական, ներքաղաքական կոնտեքստ ունի Ադրբեջանի համար։ Իհարկե, երբ դագաղները գնան, հասնեն հայրերին, մայրերին, եղբայրներին, այն տղաների, ովքեր զոհվել են այս ժողովրդի տեսանկյունից անիմաստ հարձակման ժամանակ, ապա կարծում եմ, շատ հարցեր կծակեն, բողոքի ակցիաներ կսկսվեն, եթե իմ զգացողությունները չեն դավաճանում, ու եթե հիմնվենք Ադրբեջանի որոշ աղբյուրների վրա, որոնց հետ որոշակի ինֆորմացիա փոխանակում ունենք, ապա իրոք Ալիևը այս համար կանգնած էր պետական հեղաշրջման վտանգի առջև։ Իհարկե նա վախենում է, որ այս պատերազմը իր համար կարող է բացարձակ անկանխատեսելի արդյունքներ ունենալ, և իր դիրքերը ամրապնդելու փոխարեն նա կարող է ամբողջովին կորցնել իշխանությունը։ Նա սա հասկանում է և ամեն ինչ անում է, որ դա տեղի չունենա։ Սյոմա, կարելի է ասել, այս պատերազմում դուք լրիվ էքսկլյուզիվ ունեք, քանի որ լինում էիք այնպիսի տեղերում, որտեղ մյուս լրագրողները չէին մտածում լինել։ Ինչպես է դա ձեզ հաջողվել, արդյոք ռազմական թղթակցի մասնագիտությունն է օգնել։ Ամենակարևոր անձնական շփումներն են և մարդկանց հետ աշխատել կարողանալը։ Երբ ինձ ռուս գործընկերներս հարցնում էին, թե ինչու դու կարողացար որևէ տեղ գնալ, իսկ մենք չկարողացանք, ես պատասխանում էի, որ օրինակ Տավուշյան գործողությունների ժամանակ միայն ես էի գնացել։ Հուլիսին ոչ մի ռուսական հեռուստաալիք չեկավ Հայաստան, երբ սահմանին ռազմական գործողություններ էին ընթանում։ Ես մենակ եկա, աշխատեցի, որոշակի շփումներ, ծանոթություններ, կոնտակտներ ունեցա այստեղ, որոնք ինձ օգնեցին արդեն այս պատերազմի ժամանակ, երբ մարդիկ այդպես չեն աշխատում, հարաբերություններ չեն կառուցում, հետո դժվար է լինում։ Ես օրինակ ծանոթացա Արցելունի, Շուշանի հետ, մենք հիմա էլ շփվում ենք, գրում ենք միմյանց։ Իհարկե չեմ ասում, թե նրանք ինձ կարտ բլանշ անսահմանափակ լիազորություններ են տալիս, իհարկե ոչ, շատ բաներ հենց տեղում ես համաձայնեցնում, ռազմի դաշտում, հրամանատարների հետ։ Արդեն ասացի, որ ես Արցախ էի եկել նաև 1.5 տարի առաջ, այդ ժամանակ տարբեր մարդկանց հետ էի շփումներ հաստատել։ Այս ամբողջ ընթացքում ես հետևում էի զարգացումներին։ Կան լրագրողներ, ովքեր նյութը մշակելուց և ավարտելուց հետո այն մի կողմ են դնում, բայց ես գիտեի, որ սա ավարտվող թեմա չէ, դրա համար ճանապարհներ էի փնտրում նաև իմ հետագա գործողությունների համար։ Դրա համար ավելի լավ աշխատանք է ստացվում, քան այն մարդկանց մոտ, ով այդ կապերն ու հարաբերությունները չի փնտրել։ Կարծում եմ, ամեն ինչ տրամաբանական է, Վարգոնզոյի հատուկ լոբի մենք չունենք։ Այն կողմում, գծից այն կողմ, դուք տեսնում եք ինչ-որ անկախ, անկողմնակալ ինֆորմացիա, թե ամեն ինչ քարոշչություն է։ Չէ, ինչու, օրինակ այնտեղ է մեր գործընկերը, Շայֆուլինը, որը շատ լավ լուսանկարիչ է, բայց խնդիրն այն է, որ իրենց, այսպես ասենք, դոզավորված է տրվում ինֆորմացիա։ Նրանք դեպի առաջնագիծ թույլտվություն չունեն, այնպես ինչպես կա դա Հայաստանում։ Մենք այստեղ կարողացանք հասնել առաջնագիծ, Ադրբեջանի պարագայում դա տաբու է, փակ թեմա, ինչը կրկին փաստում է, որ թաքցնելու բան ունեն։ Ես այստեղ չհանդիպեցի ոչ մի քուրդի կամ ռուսի, ինչպես պնդում են նրանք, եթե հանկարծ այդպիսի մեկը հայտնվի, ես մի անգամից կնկարահանեմ, բայց առայժմ ոչ մեկին չեմ հանդիպել։ Նաև տեսնում եմ, որ մարդիկ այստեղ պահելու բան չունեն, իսկ Ադրբեջանում այնինչ տեղի է ունենում առաջնագծում, խիստ գաղտնի է պահվում։ Դրա համար ամբողջական հետաքրքիր պատմություններ, ֆրոնտլայն ռեպորտաժներ այնտեղից չեմ տեսել։ Ուրեմն, ինչ կարող է արմենիա։
Եվ ավարտելով այս հարցը տամ, անկախ մարդու տեսանկյունից, ինչպես են կռվում հայերը, Ղարաբաղցիներն առաջնագծում։ Իրականում ես մեծ հարգանքով եմ վերաբերվում Արցախի պաշտպանության բանակին, չնայած նրան, որ Արցախը փոքր չճանաչված հանրապետություն է։ Իրոք նրանք կարողացել են կառուցել մարտունակ ռազմական միավորում, որ արդեն 4 շաբաթ դիմակայում է հակառակորդին, որը բազմաթիվ անգամ գերազանցում է իր տեխնիկական միջոցներով, որը ունի տարածաշրջանի ռազմական ներուժով հզորագույն երկրներից մեկի Թուրքիայի բացահայտ աջակցություն։ Այստեղ թաքցնելու որևէ բան չկա, և այս փոքրիկ բանակը կենաց մահուկը ռիվ է տալիս, էլ ինչ հարցեր կարող են լինել, թե ինչպես են այդ տղաները կռվում։ Նրանք տապալեցին բլիցկրիգը, նրանք դիմակայեցին ամենահզոր հարվածին։ Պետք է հասկանալ, որ առաջին 3 օրերի ընթացքում, երբ Ադրբեջանը բոլոր ուղություններով ուժգին հարվածներ էր հասցնում, առաջինը զոհվեցին ամենախիզախ ու հերոս տղաները։ Նրանք հարվածը իրենց վրա ընդունեցին, և շնորհիվ նրանց հնարավոր եղավ պահել Արցախը։ Ես կարծում եմ, հնարավոր կլինի ազատել նաև այն տարածքները, որոնք հիմա իբր գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ։ Վերահսկողություն բառը այստեղ շատ հարաբերական է։ Պատերազմում այսօր կա վերահսկողություն, վաղը չկա, կտեսնենք ինչպես կզարգանան իրադարձությունները, բայց ես իրոք հիացած եմ նրանով, թե ինչ կարողացավ անել փոքրիկ բանակը մի բանակ դեմ, որը հսկայական առավելություն ունի օդում և որը հսկայական տեխնիկական միջոցներ ու փողեր ունի։ Նորից եմ ասում, տղաները կենաց մահու կռիվ են տալիս, իսկ եթե վերցնենք սովորական արցախցիներին, գյուղերի մարդկանց, ապա չգիտեմ ինչպես նկարագրեմ, նրանք երկաթ բետոնե մարդիկ են, որոնց համար միևնույն է դիմացը, թուրքական հատուկ ջոկատայիններն են, թե սիրական վարձկանները, վերցնում են զենքը և գնում են իրենց գյուղերը, իրենց տները պաշտպանելու։ Ինչքան հասկանում եմ, Մոսկվայում երկար չեք մնալու և հետ եք գնալու։ Իհարկե, ճիշտ եք հասկանում, գործեր ունեի, դրանք հիմա ընթացքում են, ավարտելու եմ և հետ գնամ, ռազմաճակատ։ Հաջողություն։ Շնորհակալություն։ Շարունակում ենք թողարկումը։ 3 ողջ ուշադրությունը կենտրոնացած էր դեպի Վաշինգտոն, որ կայանում էին Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումները Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոյի հետ։ Դրանից հետո տարածված հաղորդագրությունում Միացյալ Նահանգները հստակ ընդգծեց հրադադարի պահպանման անհրաժեշտությունը, հակամարտության լուծման կարևորությունը, ուժիչ կիրառման տարածքային ամբողջականության և ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հետ Միացյալ Նահանգների պետքարտուղարը հանդիպեց առանձին-առանձին։ Քննարկվող թեման մեկն է՝ Արցախում ընթացող պատերազմը։ Նախ նախատեսված էր Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի, ապա մեկ ժամ անց Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի հետ հանդիպումը։ Արարողակարգային նկարահանումից հետո օրակարգի հարցերի քննարկումը դիվանագետները շարունակեցին փակ դռների հետևում։ Փակ հանդիպումներից հետո առաջին հաղորդագրությունը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից։ Ըստ այդմ, Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը տեղեկացրել է մարտական գործողությունների, Ադրբեջանի կողմից իրականացվող պատերազմական հանցագործությունների, քաղաքացիական բնակչության և ռազմագերիների նկատմամբ նվաստացուցիչ վերաբերմունքի մասին։ Առանձին անդրադարձ է եղել նաև Թուրքիայի ուղղակի ներգրավմանը, ինչը արտահայտվում է անմիջական ռազմատեխնիկական աջակցությամբ նրա կողմից տարածաշրջան զինյալ ահաբեկիչների ներմուծմամբ։ Նախարար Մնացականյանը ընդգծել է, որ Ադրբեջանի կողմից հրադադարի վերաբերյալ համաձայնությունների խախտումը և Արցախի ժողովրդի դեմ ռազմական գործողությունների շարունակությունը ի ցույց են դնում հիմնախնդրի ռազմական ճանապարհով լուծելու Ադրբեջանի նպատակը։ Ըստ այդմ, երկուստեք վերահաստատվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կրակի անհապաղ դադարեցման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման, ինչպես նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում խաղաղ գործընթացը շարունակելու անհրաժեշտությունը, նշված է հաղորդագրության մեջ։ Հանդիպումից քիչ անց Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը առաջինը հրապարակավ խոսեց քննարկումների մասին, նշելով, որ առաջընթաց է արձանագրվել։ Մենք աշխատում ենք Հայաստանի հետ, մենք Հայաստանի հետ շատ լավ հարաբերություններ ունենք, նրանք շատ լավ մարդիկ են, շատ նվիրված, և տեսնենք, թե ինչ կլինի, կարծում եմ լավ առաջընթացի ենք հասել, որ պետք է հարգվի, կտեսնենք ինչ կլինի, այս երկրում շատ մարդիկ ունենք, որոնք Հայաստանից են եկել, նրանք շատ լավ մարդիկ են և մենք կօգնենք նրանց։ Ավելի ուշ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն Թվիտերյան իր էջում որոշ մանրամասներ բացեց։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ առանձին հանդիպումների ժամանակ քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում բռնությունների դադարեցման կարևորագույն քայլերը։ Երկու կողմն էլ պետք է պահպանեն հրադադարը և վերադառնան առարկայական բանակցություններին։
Քննարկումների մասին ավելի շատ դետալներ հայտնի դարձան Միացյալ Նահանգների պետքարտուղարության պաշտոնական հաղորդագրությունում, որը հրապարակեց պետքարտուղարի խոսնակ Մորգան Օրտագուսը։ Պետքարտուղար Պոմպեոն ընդգծել է բռնությանը վերջ տալու և քաղաքացիական անձանց պաշտպանելու անհրաժեշտությունը։ Նաև կարևորել է, որ երկու կողմերը սկսեն սուբստանտիվ բանակցություններ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների հովանու ներքո հակամարտությունը կարգավորելու համար։ Հիմնվելով Հելսինկիան եզրափակիչ ակտի սկզբունքների վրա, ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառում, տարածքային ամբողջականություն և ժողովուրդների իրավահավասարություն ու ինքնորոշում։ Դեռ օրեր առաջ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն հույս էր հայտնել Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հետ հանդիպումների ժամանակ հասնել հրադադարի նոր համաձայնության, որպես այդպիսի նոր պայմանավորվածություն չկա, բայց ամերիկյան կողմը ընդգծել է հրադադարի եղած պայմանավորվածությունների կյանքի կոչելու գաղափարը, բայց վերլուծաբանները ուշադրություն են դարձրել հատկապես Միացյալ Նահանգների մեկ այլ ընդգծմանը. Հակամարտությունը պետք է լուծվի մինչ այժմ առկա ձևաչափի ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում և հավասարապես գործող երեք սկզբունքների հիման վրա, որոնցից մեկը ժողովուրդների իրավահավասարությունը և ինքնորոշումն է։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը երեք հանդիպել է Միացյալ Նահանգների ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայանին։ Արտաքին գերատեսչության ղեկավարը Միացյալ Նահանգների ազգային անվտանգության հարցերով խորհրդականին իրազեկել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների զանգվածային թիրախավորման մասին, Թուրքիայի ավալապաշտական քաղաքականության կապակցությամբ, որով ձգտում է տարածաշրջանը վերածել անկայունության նոր օջախի, օգտագործելով Ադրբեջանը որպես հենակետ։ Երկուսը ընդգծվել կրակի անհապաղ դադարեցման մասին ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման անհրաժեշտությունը։ Զրուցակիցները համակարծիք են եղել, որ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի խաղաղ կարգավորումը հնարավոր է միջազգային մանդատով օժտված միակ ձևաչափի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Մնացականյանը երեք հեռավար ձևաչափով հանդիպում է ունեցել նաև Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի հետ։ Զրույցի ընթացքում արտաքին գործերի նախարարը հանգամանորեն անդրադարձել է սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից Արցախի դեմ ցանցազերծված լայնամասշտաբ պատերազմի և դրա հետևանքով ստեղծված հումանիտար իրավիճակին։ Մնացականյանը շեշտել է, որ Ադրբեջանի կողմից նախապես ծրագրված ագրեսիան ուղեկցվում է բազմաթիվ պատերազմական հանցագործություններով։ Այս հանդիսանում է Արցախի խաղաղ բնակչության անվտանգության ուղված էգզիստենցիալ սպառնալիք, ինչին միջազգային հանրությունը կարող է հակազդել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիակատար իրացման, անկախության ճանաչման միջոցով։ Վաշինգտոնում Հայաստանի արտաքին գործերի նախարարը նաև հարցազրույց է տվել ամերիկյան CNN հեռուստաընկերությանը։ It's not the conflict, it's the real lives of people. As we are talking, խոսքը մարդկանց կյանքի մասին է, այլ ոչ թե հակամարտության, իրական մարդկանց կյանքի մասին։ Մեր զրույցի ընթացքում էլ, երբ մենք այստեղ ենք Վաշինգտոնում, փորձում ենք ամրապնդել կրակի դադարեցման պայմանավորվածությունը խաղաղ լուծման վերադառնալ, մենք ստանում ենք հաղորդագրություններ Հայաստանից ու Լեռնային Ղարաբաղից, որ քաղաքացիական բնակավայրերը Ստեփանակերտը, Մարտունին, Հադրութը կրկին թիրախավորվում են Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ Քաղաքացիներ են զոհվում, նման բան չպետք է լինի։ Civilians are dying. The civilian, the humanitarian situation is very dire. And okay. And okay, this is not going to happen. I get it because we've been watching it. That's why we're having you on and it's always հասկանում եմ, մենք տեսնում ենք դա։ Դրա համար զրուցում ենք ձեզ հետ։ Խոսքը միշտ էլ մարդկանց կյանքի մասին է, այլ ոչ թե պաշտոնյաների, որոնք նստած են իրենց պալատներում։ Ցանկանում եմ հարցնել։ Դուք ասացիք, որ Լեռնային Ղարաբաղն էթնիկ առումով պատկանում է ձեր ժողովրդին, սակայն ՄԱԿ-ը հայերի պարագայում իրավիճակը որակում է որպես օկուպացիա։ 1993-ին ազգային անվտանգության բանաձև էր հրապարակել, որով պահանջում էին հայերից անմիջապես հեռանալ գրեվյալ տարածքներից։ 2008-ին ՄԱԿ-ի ընդհանուր խորհուրդը գրեթե նույն հանդակության բանաձև էր ընդունել, որով ճանաչել էր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հարցը բնականաբար պետք է լուծվի բանակցային տարբերակով և ձեր ժողովուրդն իհարկե սեփական անվտանգությունն իրավունքները պաշտպանելու իրավունք ունի։ Դուք վճռական եք ձեր մոտեցումներում։ Ինչ եք կարծում, Հայաստանն ու Ադրբեջանը այս հարցում կարող են միասին գալ համաձայնության, քանի որ հրադադարի մասին նախորդ պայմանավորվածությունները ձախողվեցին մեկ օր հետո։ Right. Now, excellent point you're making. As we're going back to 93, then
Շատ ճիշտ նկատեցի, գետ գնանք 1993 թվական, 1992-1993 թվականներին մենք ունեինք շատ վտանգավոր իրավիճակ։ Մի փոքր հատված էր թողնվել Լեռնային Ղարաբաղի հայերին, ինչ դեռ Ադրբեջանն օկուպացրել էր Լեռնային Ղարաբաղի մեծ մասը։ Այն տարածքները, որտեղ գտնվում էին ադրբեջանական ուժերը, էթնիկ զտման էին ենթարկվում, և հայերը վտարվում էին այդ տարածքներից, բայց Ղարաբաղում գտնվող հայերը կարողացան պաշտպանել իրենց և ստեղծել անվտանգության գոտի, որը մինչ օրս կա։ Եթե դա չլինի, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կարող է նորից բախվել այդ էթնիկ զտումներին, ինչպես եղել է միշտ։ Մենք բանակցում ենք հավատով, որ մեր հայրենակիցների ինքնորոշման իրավունքի հիման վրա լուծման տարբերակ գտնենք։ Սա է մեր մտադրությունը, և մեր ջանքերն ուղված են հենց այդ նպատակին։ Լավ, դա ձեր դիրքորոշումն է, որ ասում եք միջազգային հարթակից և ամբողջ Միացյալ Նահանգներում։ Խնդիրն այն է, որ ձեր վարչապետը անցած տարի օգոստոսին, օգտագործելով Լեռնային Ղարաբաղի հայկական անվանումը, նացիոնալիստական վարքագիծ էր դրսևորում, առաջնորդելով ամբոխին, վանկարկելով Միացում Հայաստանին։ Դա է ձեր քաղաքականությունը։ Name for Nagorno-Karabakh, and he repeatedly led crowds chanting unification with Armenia. Is that your policy? Well, look, again, this is a twist we have been addressing and dealing with over the past year. Սա խոսքերի աղավաղում է, որը փորձում ենք պարզաբանել անցյալ տարվանից։ Աղավաղում է, քանի որ փորձում են նենգափոխել Աստվածի իմաստը։ Վարչապետը խոսում է Լեռնային Ղարաբաղում մեր հայրենակիցների անվտանգությունն ապահովելու, անվտանգության երաշխավորը լինելու Հայաստանի դերի մասին։ Մեզնից բացի ուրիշ ոչ մի ուժ դա չի անում։ Վարչապետը խոսում էր այն մասին, թե ինչպես է Հայաստանը զարգանում, բարեփոխվում, և նա վերահաստատում էր, որ Հայաստանն անտարբեր չի մնա Ղարաբաղում մեր հայրենակիցների նկատմամբ։ Վարչապետը խոսել է հարցի փոխզիջումը այն խաղաղ լուծման մասին անընդմեջ վերջին երկու տարիների ընթացքում, և ձեր մեջ բերած ելույթում ևս, ձեր մեջ բերած խոսքերը կտրված են Աստվածի համատեքստից, սա հիմնարար կետ է, հարցի լուծումը խաղաղ բանակցային տարբերակն է, սա է Հայաստանից վերջին երկու տարիներին հնչած ուղերձը։ That is what people want to hear, peaceful compromise, diplomacy and not. Դա այն է, ինչ մարդիկ ցանկանում են լսել, խաղաղ դիվանագիտական լուծում, այլ ոչ թե պայքար, որը մենք տեսնում ենք հիմա։ Ուրեմն դուք ասում եք, որ հարցի լուծման Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը Ղարաբաղի Հայաստանին միավորումը չէ։ We are saying that the right to self-determination of the people of Nagorno-Karabakh, in which Մենք ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն ինքնորոշման իրավունք ունի խաղաղ տարբերակով առանց սահմանափակումների։ Այսօրվա իրավիճակը ցույց է տալիս, որ հարցի լուծման բռնի տարբերակը չի աշխատում։ Գերիշխման մասին խոսք լինել չի կարող։ Մենք կանգնած ենք տարածքում էթնիկ զտման վտանգի առաջ։ Մարդիկ պետք է որոշեն իրենց ճակատագիրը և իրենց անկախության հարցը, և դա պետք է հարգել։ Դա է հարցի լուծման ճիշտ ճանապարհը և առավելապաշտական ուրիշ ոչ մի մոտեցում, որ հնչեցնում է Ադրբեջանը։ Դա պետք է դադարեցնել։ No maximalist approach that we have been hearing from Azerbaijan. They have to stop. Աշխատանքային այցով Միացյալ Նահանգներում գտնվող արտաքին գործերի նախարար Զոհրաբ Նասականյանը հանդիպել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովի, Անդրու Շոֆերի, Ստեֆան Վինսկոնտիի, ինչպես նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկի հետ։ Զրուցակիցները անդրադարձել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում օպերատիվ իրադրությանը։ Նախարար Մնացականյանը խոր մտահոգություն է հայտնել Ադրբեջանի կողմից հոկտեմբերի 10-ին և 17-ին կրակի դադարեցման վերաբերյալ ձեռք բերված համաձայնությունների տապալման առնչությամբ և ընդգծել, որ հակամարտությունը ռազմական ճանապարհով լուծելու Ադրբեջանի նկարտումները մարտահրավեր են ողջ տարածաշրջանի համար։ Կողմերը վերահաստատել են ռազմական գործողությունների դադարեցման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման և վերիֆիկացիոն մեխանիզմներով պահպանվող այուն հրադադարի անհապաղ հաստատումը։ Ընդգծվել է բացառապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում խաղաղ գործընթացը շարունակելու անհրաժեշտությունը։ Կանադական Bombardier Recreational Productions ընկերությունը հայտարարել է, որ դադարեցնում է ATS-ների շարժիչների մատակարարումը իրենց բնորոշմամբ անհստակ գործածությամբ երկրներ։ Քվեբեկ նահանգում գործող այս ընկերությունը հայտնել է, որ միայն նախորդ շաբաթ է տեղեկացել այն մասին, որ Ավստրիայում գտնվող իր Rotax Duster ընկերության արտադրած շարժիչները օգտագործվում են թուրքական Bayraktar ATS-ներում։ Ընկերության ավագ փոխնախագահ Մարտին Լանգելյան Կանադայի միջազգային ռադիոյին ասել է, որ տեղեկանալուց անմիջապես հետո իր
իրենք մանրամասն հետաքննություն են սկսել, միաժամանակ դադարեցնելով ավիացիոն շարժիչների մատակարարումը անհստակ գործածությամբ երկրներ։ Լանգելիեն գծել է, որ Ավստրիայում արտադրված բոլոր շարժիչները սերտիֆիկացված են բացառապես քաղաքացիական նպատակներով օգտագործելու համար։ Այլ թեմաներ դարձյալ դադարից հետո։ Միջազգային մամուլը շարունակում է հետևել Արցախա-ադրբեջանական շփման գծում ծավալվող իրադարձություններին, մասնավորապես Թուրքիայի կողմից վարձկանների տեղափոխմանը դեպի Ադրբեջան։ Այսօր այդ թեման քննարկելու ենք Սաքո Արյանի հետ։ Սաքո, ինչ նոր հրապարակումների մասին է խոսքը, ինչ տեղեկություններ ունես։ Այո, ուրեմն այս վարձկաններու թեման կշարունակվի տարածվել, հատկապես այս օրերում ֆրանսական մամուլի գլխավոր դարերքն է հետեգալի այդպես ասել։ Մենք նկատեցինք օրեր առաջ Ֆրանս 24-ի հետաքննական նյութը, որ մանրամասնություններ տված էր վարձկանների մասին, այս անգամ խոսքը Լեմոնդի մասին է, եւ ուշագրավ այն է, որ առանց ասենք դեղանքը նշելու անոնք հաջողած են զրուցել այն վարձկաններուն հետ, որ ինչ որ կերպ դուրս եկած են մարդատաշտեն կամ տասալիկ են կամ հայտնված են այլ դեղեր։ Նույնիսկ այնտեղ հարապական անուններ կնշվի, երկու կարևոր թեմաներ կան Քրիստինե այնտեղ, գլխավորը այն է, որ վարձկաներու այսօր Ադրբեջան գտնվող գլխավոր մասը Լիբիայեն հասած է Ադրբեջան, եւ մենք գիտենք, ինչպես օրեր երեք ավելիշտը գարտացինք, Լիբիո մեջ համացայնության նոր ընթացքը գա, հետեւաբար այդ տապտուկները պետք է դուրս գան ծևումը, եւ այդ ընթացքն է, որ դեղի ունենա։ Երկրորդը ան է, որ մեզի համար, հայկական կողմին համար շատ կարեւոր է, այս վարձկանները հայտնված են բավական լքված վիճակի մեջ, փարոյա լքված, հոգե լքված, գբադմեն փարացի օրեն, որ այս մարդերը իրենց համար չեն եւ իրենք նպատակ չունին այս պատերազմին մասնակցելու։ Սա այս երկու գետերը շատ կարեւոր են։ Երրորդ գետը, որ մասին կուզեմ ակնարկել, այն խնդիրն է, որ այս վարձկաններու սպանութեն են կամ ոչնչանալեն, իդ դիագները կվերադարձվին Սուրիա, եւ դարբեր արիտներով ալսի, որ այնտեղ մեծ փողոքի ալիք կբարձրանա ընտանիքներու կողմէ, օրինակ Լեմոնդը մեջբերում մգադարած է, ես ալ պիտի գարտամ, զոհվածի կամ ոչնչացվածի բարականերեն ազգականները մեկը գսե, թող դերը ողորմեն նրանց հոգիները եւ թող անիծեն նրանց, ովքեր վաճարում են նրանց արյունը։ Սա իսլամական շրջանակներում մեջ եւս Էրդողանի անդեպ ինչ որ ադելության եւ փողոքի ցայներ գլսվին, իսլամիստներ ուղի եթերներ գադարեն, սակայն մեզի չեն հասնիլ, որովհետեւ շատ ձանր վերահսկողություն կա եւ Իդլիբի մեջ, եւ Ջարաբլուսի մեջ, եւ Ալբավի մեջ, այս քաղաքները, որ գնիշեմ, հյուսիսային Սուրիո գլխավոր քաղաքներն են, որոնք կպատկանին Էրդողանի, ասենք, դիրաբեդության տակ են։ Երկրորդ թեման, որ այսօր կուզեմ բարձրացնել, նաեւ BBC ռուսական ծառայության գողմի հրապարակված հետաքննական նյութն է, որ գվերապերի օրեր առաջ ամբողջ հայ ժողովրդին համար մեծ ցավ վաճառող տեսանյութին։ Խոսքը այն երկու քերիներու քնթակահարության մասին է, եւ ես միտի առաջարկեմ մեր ագենտիրներուն լսել հատվածը այդ ռեպորտաժեն, որ հադուկ ագնարգով անդրադարձած է այս կարևոր թեմային։ Լսենք միասին։ Ով է սպանել Բենիկին ու Յուրիին։ BBC-ն այսպես է վերնագրել իր հետաքննությունը, որտեղ վերլուծում է Արցախում գերիների գերեվարության եւ գնդակահարության տեսանյութը։ Բրիտանական լրատվամիջոցը ուսումնասիրել է տեսանյութեր, որոնք շրջանառվում են սոցիալական ցանցերում։ BBC-ն նշում է, որ միայն հայ գերիների հետ առնչություն ունեցող երկու տեսանյութերի դեպքում է հնարավոր վստահորեն խոսել կատարվածի բնույթի մասին։ Այլ կերպ ասած, այս երկու տեսանյութերն են հայտնի միակապացույցը ռազմագերիների կանխամտածված սպանության։ Խոսքն այն տեսանյութերի մասին է, որոնց պարագայում հայտարարվել է, որ բռնությունների ենթարկվող ու գնդակահարվող անձինք 1947 թվականին ծնված Բենիկ Հակոբյանը եւ 1995 թվականին ծնված Յուրի Ադամյանն են։ Լրատվամիջոցը մանրամասնորեն ներկայացնում է տեսանյութերում կատարվողը եւ նշում, որ կուլիսներում պատվեր տվողը բնիկ ադրբեջանցու խոսվածք ունի։ Նշվում է նաեւ, որ Ադրբեջանի
Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է իր զինվորականների մասնակցությունը մահապատիժներին և հայտարարել են տեսանյութն անվանել սադրանք, բայց նույն օրը Ադրբեջանի գլխավոր դատախազությունը հայտարարել է նաև հետաքննություն սկսելու մասին։ Ավելի ուշ գլխավոր դատախազությունը հայտնել է, որ հետաքննությունն ավարտվել է և պարզվել է, որ տեսանյութերը կեղծ են։ Ինչ վերաբերում է այն տեսանյութերին, որոնք Ադրբեջանն է ներկայացնում որպես հայկական կողմից իր զինծառայողների նկատմամբ իրականացվող բռնությունների փաստեր, բրիտանական լրատվամիջոցը նշում է, որ սոցիալական ցանցերում շրջանառվող այդ տեսանյութերից մեկն օրինակ ներկայացվում է որպես հայ զինծառայողների ձեռքով ադրբեջանցի ռազմագերիների սպանության տեսանյութ, բայց իրականում դա Ռուսաստանի քրեական կյանքին առնչվող դրվագ է, որը առաջին անգամ հրապարակվել է դեռ 2013 թվականին։ BBC-ն նշում է, որ այլ հրապարակումների դեպքում բավարար մանրամասնություն չկա դրանք ստուգելու համար։ Սակո, կարծես թե Սիրիայի հյուսիսային շրջաններում էլ հանգիստ չէ, որոշակի քաոսային վիճակ է տիրում, մանրամասնենք ինչի մասին է խոսքը։ Քրիստինե, մենք Արցախյան պատերազմի զուգահեռ միշտ մեր ուշադրությունը նաև պետք է դարձնենք Սուրյո հյուսիսին, որովհետև այնտեղ շատ կարևոր զարգացումներ կգադարվին։ Մենք գիտենք, որ ցևով ռուս-թրքական համաձայնություն կա, բայց շատ պարակ թելերով է այդ համաձայնությունը և հանգարց գրնա դրակիլ։ Օրինակ երեք Ռուսաստան հանդեսելով բոլոր համաձայնությունները ձանր հարված մտավ Ջարաբլուսի վրա, որ կհամարվի կարևոր գետրոնը ոչ միայն վարձկաներու, այլ նաև թրքական զորապանագի։ Պատկերացուր, այնտեղ իրենք հիմնած են տարբեր գետրոններ, թղթադարական գետրոններ, վարչական գետրոններ և կղեկավարելու համար այդ ամբողջ սենք հյուսային Սուրյո վեց կարևոր շրջանները։ Սա գրնա փարթանալ և այդ պատճառով նաև հայության համար կարևոր է, թե այնտեղ ինչ զարգացումներ գրնան տեղի ունենալ։ Երկրորդ խնդիրը, որ կա այսօր, գարձես Էրդողան գբարդվի իր ցերքեն գխլեն վարձկաններու խաղակարդը մի քանի հանգամանքներու բերումով, որոնցմե ամենակարևորը այն է, որ այսօր Արցախ եկած վարձկանները պետք եղած արդյունքը չի դվին և իրենց գումարները չի վճարեն, ու նաև մենք այսօր շրջանառության մեջ է արդեն, որ թրքական բանակի որոշ թիվ 1200 զինվորի մասին կխոսվի և պետք է հաստատվի այս մեկը, հասած է Արցախ գրվելու հայոց հերոսական բանակին դեմ։ Առաջիկա զարգացումները շատ կարևոր են այս առումով և ըստ երևույթին հայկական վրիժարու բազուկը կարողացավ ընել այն, ինչ որ Սուրյո մեջ չգրցան ուրիշներ ընել, և այս թեմայով հայությունը պետք է այս պրոպագանդը նաև դանի, որովհետև մենք կգրվինք ոչ միայն Թուրքիո թեմ, ոչ միայն Բաքուի թեմ, այլ նաև անոնց տրածո ԱԱՊ-գիչներուն թեմ։ Շնորհակալություն, Սակո։ Այսօր Իսպանիայում բնակվող հայերը մի քանի ժամով փակել են Ֆրանսիայի Իսպանիա միջպետական մայրուղին։ Նրանք պահանջել են, որ լրատվամիջոցները գան և ուղիղ եթերով լուսաբանեն իրենց ցույցը։ Բողոքի ակցիաներ ընթացել են նաև այլ երկրներում։ Հայ համայնքների ներկայացուցիչների հիմնական պահանջն է ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Ես հայ եմ, աղբեր ես։ Արցախը Հայաստան է պաստառներով, հայերն այսօր փակել էին Իսպանիա-Ֆրանսիա միջպետական ավտոմայրուղին։ Մադրիդ, Բարսելոնա, Վալենսիա հավաքվածները հիմնականում Իսպանիայի տարբեր հատվածներից էին, բայց քիչ չէին նաև ֆրանսահայերը։ Ոնց ընդունես Կատալունիայի մարզը, Արցախի անկախությունը, ինձ ասում են, որ ամբողջ Իսպանիան անկախություն։ Մեր ջահելները, որ այսօր արուն են թափում մեր համար, այս երկիրը չի հասկանում ինչա կատարվում, պետք է հասկանամ դատապարտեն։ Ճանապարհն ազատել խոստանում էին մի պայմանով, եթե տեղական հեռուստաընկերություններից մեկի աշխատակիցները մոտենային և ուղիղ եթերով առանց մոնտաժի լուսաբանեին։ Շատ ժամանակ գալիս են, նկարում են ու չի գնում եթեր, չգիտենք պատճառը, դրա համար միակ տարբերակը ուղիղ եթերն է։ Մոտ երկու ժամանց ցուցարարների հետ բանակցող ոստիկանները հայտնեցին, որ Կատալոնիայի թիվ 1 լրատվամիջոցը ճանապարհին է։ Չնայած Ադրբեջանի դեսպանատան կողմից հայ համայնքի ծրագրերը խափանելու ակտիվ ջանքերին, Լեռնային Ղարաբաղի ճանաչման պահանջով հայերը այնուամենայնիվ ավտոերթ են կազմակերպել Բուլղարիայում, անցնելով Վառնա քաղաքի մի ծայրից մյուսը։ Ճանապարհին չեն շրջանցել պետական հաստատությունները, որ իրենց պահանջը լսելի լինի բոլորին։
որ հայ համայնքը որով է միջոցառում է կազմակերպում, Ադրբեջանի դեսպանատունը բողոք է ներկայացնում Բուլղարիայի կառավարությանը, որ պետք է արգելվի հայերին նման։ Այն պարագայն, երբ որ ինքը Ադրբեջանի քաղաքացի, իսկ մենք բոլորս Բուլղարիայի քաղաքացիներ ենք, եւ ինքը ամեն կերպ փորձում է սահմանապակել մեր սահմանադրական իրավունքները, եւ դա է պատճառ հանդիսանում, որ հայությունը գոնե այս պահին դերևս բանավոր կերպով իր բողոքի ձայնը բարձրացնում, որպեսզի Ադրբեջանի դեսպանը Բուլղարիայի կառավարության կողմից հայտարարվի որպես պերսոնա նոն գրատա։ Իսկ Լիբանանում հայ երիտասարդները բողոքի ցույց են կազմակերպել ՄԱԿ-ի Արևմտյան Ասիայի գծով տնտեսական և սոցիալական հանձնաժողովի շենքի մոտ։ Հայերը դարերի խորքից են գալիս, հայկական մշակույթը դարավոր պատմություն ունի։ Մարսելում հայերի կազմակերպած այսօրվա ցույցն այս պատկերն ուներ։ Լրությունը սպանում է այս նշանաբանի ներքո կազմակերպված ակցիայի ժամանակ Մարսելի հայերը պահանջում էին ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Մենք պատրաստ ենք շարունակել սկսածը, եթե մեր ձայնը տեղ չհասնի։ Հայաստանը խաղաղություն է ուզում, իսկ Ադրբեջանը պատերազմ։ Հաջորդ շաբաթ մենք բոլորս կմասնակցենք մեծ քայլերթի հանուն Արցախի խաղաղության։ Քաղաքապետարանի մոտից կշարժվենք մինչև Թուրքիայի հյուպատոսարան։ Մենք կասենք «Կանգ առ Ալիև, կանգ առ Էրդողան» և կգոչենք. Գոհար Սարգսյան, Հորիզոն։ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ ինչպես Upwork.com, TopTal.com, Freelancer.com, այնպես էլ տարաբնույթ մասնավոր ծառայություններ առաջարկող կամ պահանջող այլ համանման հարթակներում տեղադրվում են հայտարարություններ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության առանձին տարածքներում իբր զբոսաշրջության նպատակով նկարահանումներ իրականացնելուն և այդ տեսանյութերը որոշակի հասցեներով առաքելուն ուղղված վճարովի աշխատանքների վերաբերյալ հայտարարություններ։ Ավելին նշված հարթակներում հայտարարություններ են տեղադրվում նաև Հայաստանի Հանրապետության բջջային հեռախոսահամարների քարտեր և սոցիալական ցանցերի էջեր գնելու վերաբերյալ։ Ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ նշված հայտարարություններում բացահայտ նկատելի են ադրբեջանական հետքի մասին վկայող նախանշաններ։ Հատկանշական է, որ վերոնշյալ և նմանատիպ այլ հարթակներում պատվեր կատարողները աշխատելով նույն նախագծի շուրջ չեն ճանաչում միմյանց և յուրաքանչյուրը տեղեկացված չէ մյուսի կողմից կատարվող աշխատանքից։ Նշված հանգամանքը պատվիրատուին թույլ է տալիս ստացված նյութերը համադրել իր ցանկությամբ և համացանցում կիրառել Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում ապատեղեկատվություն տարածելու, խուճապային տրամադրություններ ձևավորելու մեկ միասնական նպատակով։ Նկատի ունենալով վերնշված հանգամանքը, Ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում զերծ մնալ անհայտ ծագումով օգտատերերի և պատվիրատուների համար համապատասխան վարձավճարի դիմաց նմանօրինակ տեսաձայնագրություններ իրականացնելու, բջջային հեռախոսահամարներ վաճառելու առաջարկներին արձագանքելուց, քանի որ դրանք կարող են ուղղորդված լինել Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից և օգտագործվել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգությանը վնասող գործողությունների համար։ Հոկտեմբերի 24-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում կորոնավիրուսով վարակված մարդկանց թիվը ավելացել է 2213-ով, կատարվել է 4497 թեստավորում, արձանագրվել է 12 մահ, պացիենտները ունեցել են ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 4 դեպք, երբ պացիենտները ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Ունենք 425 առողջացած։ Կորոնավիրուսային հիվանդության օրեցօրը հագնացող թվերի առնչությամբ հայտարարություն է տարածել առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Նա հայտնել է, որ այս պահին ծանր և ծայրահեղ ծանր վիճակում է գտնվում մոտ 800 քաղաքացի։ Առավոտյան ժամը 9-ի դրությամբ 388 քաղաքացի ունի հոսպիտալացման կարիք, սակայն մահճակալները այս պահին դժվարությամբ են բավարարում բժշկական օգնության կարիք ունեցող պացիենտներին։ Սիրելի ժողովուրդ, խնդրում և կոչ եմ անում պահպանել հակահամաճարակային բոլոր կանոնները։ Ավելին, դիտողություն արեք բոլոր
այն մարդկանց, ովքեր չեն հետևում դրանց, վտանգելով ձեր և ձեր հարազատների առողջությունը։ Թույլ տվեք բժշկական անձնակազմին զբաղվել մարտական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած զինվորների և խաղաղ բնակիչների տարհանմամբ և բուժմամբ։ Կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորությունը և ձեռքերի հիգիենան։ Ամուր պահենք թիկունքը և չմոռանանք, որ բժիշկները այս պահին զինվորին են պետք։ Գրել է Թորոսյանը։ Շուշիի հրթիռակոծված Սուրբ Ղազանչեցոց եկեղեցում այսօր պսակադրության արարողություն է տեղի ունեցել։ Այդ մասին գրառում է արել նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նախագահը գրել է. «Պատերազմին զուգահեռ Արցախում կյանքը շարունակվում է, իսկ Հովիկի և Մարիամի այսօր Շուշիի Սուրբ Ղազանչեցոցում տեղի ունեցած պսակադրության արարողությունը առաջին հերթին ուղերձ է ուղված ողջ քաղաքակիրթ աշխարհին, որ առաջ պետք է դադարեն գրակել քննդանոթները»։ Երջանիկ լինեք։ Այժմ այս քանը հորիզոնը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով։